Ինչպես տեսնում եք, մասնակցում եք, հա, Վարդան Ղուկասյանի Այո, Վարդան Ղուկասյանին մեր լավ քաղաքապետն է եղել, ու Եղնի մեր քաղաքապետը։ Ինքը շատ շնորհքով Աստծուն հավատացող ինքը մարդ է։ Մենք իրան կընտրենք, ինքը շատ խելացի, շատ խելացի քաղաքապետ է։ Առաջ մեր քաղաքապետն է եղել, հիմա մեր քաղաքապետը պիտի եղնի։ Իրանից շատ գոհ շնորհակալ ենք, ինքը որպես Փաշինյանից գոհ չեք։ Չէ, Վարդան Ղուկասյանը կա ու պիտի եղնի Վարդան Ղուկասյանը։ Ընտրելու ենք մեր Վարդան Մեր Ղուկասյանը։ Վարդան Ղուկասյանը։ Ինչպես։ Երկրապահ կամավորական եմ, զինծառայող եմ, բանը, 44-րդ պատերազմի մասնակից վիրավոր եմ, մինչև այսօր ինձ կարգավիճակ չեն տվել։ Կերտնամ այսօր եկուց, այսօր եկուց, բայց կարգավիճակ չեն տվել, բայց մինչև այսօր էլի մասնակցեմ կը բանը զորահավաքներին։ Կամավորական սկզբունքներով էլի, բայց պատճառը ո՞րն է, որ ինձ կարգավիճակ չեն տա։ 15 հատ թոքերիս մեջ ասկոլկա է մնացել, երկու հատ գլխիս մեջն է մնացել, կոնտուզիա եմ ստացել։ Հա։ Մինչև այսօր բժշկությունը ինձ կարգավիճակ չի տա։ Այդ որ հարցը ինչ է դեռնես, եկուց ում մոտենամ, ում դիմեմ։ Ում էլ դիմես կը, այսօր եկուց կենեն, ես էլ կելեմ դիրքի սահման կպահեմ, այդ ընթացքում զանգեն կսեն արի, ես սահմանում եմ գտնվում, այդ ընթացքում ես ոնց կամ։ Ուղղակի ձեզ հիմա տեսանք Վարդան Ղուկասյանի քարոզարշավին, հետաքրքիր է ձեր դիրքորոշումը, վերաբերմունքը։ Ասա վաղը ես կմոտենամ իրան, ասա կմոտենաք վաղը, այդ հարցը կկարգավորենք։ Այդքան բան։ 20 թվականին եկել եմ Ղարաբաղից։ Բա Ղարաբաղից է տեղահանված եմ, ես այնտեղ եմ ապրել, Քաշաթաղ։ Հա, մենք կարծել ենք։ Ես Քաշաթաղում եմ։ Հա։ Ընդ պատերազմի մինչև վերջը մասնակցած մեկն եմ։ Հիմա այստեղ ընտրելու հնարավորություն ունեք, կարող եք Հա, կարող ենք ընտրել։ Ես իմ ընկերության հետ գալու եմ ընտրեմ։ Եվ հույսեր եք կապում Վարդան Ղուկասյանին։ 100%, 100%։ Մեր քաղաքապետն է, ես 20 թվին եկել եմ, 16 թվին է պատերազմից հետո եկել եմ, էլի ինքը ինձ լավ ընդունել է։ Ես գոհ եմ այդ մարդու, շնորհակալ եմ։ Իսկ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից Вообще դրանց սիբիլ են, դրանց դենց գցելու բան են, դրանք մարդ չեն։ Ես չեմ վախում, ես պրամո էլ ասում, դրանք զիբիլ են, սաղ այդ Նիկոլի խումբը։